Ինչ բարեգութն էիք, պարոն Ռուբինյան։ Հիմի հարգելի հայրենակիցներ, ակամայից չեմ կարող չարձագանքել որոշ ԿՊ-ականներին, մասնավորապես Տարոն Չախոյանին, ում իմ մոտ տպավորությունն է, որ վերջին մի քանի տարիների երազանքը եղել է նմանվել դառնալ Վահագն Ալեքսանյան, ավաղ չի ձգում ԿՊ-ականը։ Հիմի փաստերով անդրադառնամ։ Այդ որ խոսում է երեխաների հետևը թաքնվել, այդ Արեգնազ Մանուկյանի աղջկա հետևն ենք թաքնվել։ Չէ, ուզում եմ հասկանամ, կամ այսօր դեպք ենք ասում, երբ որ երեք երեխաներին մորը, ով ոչ մի խնամակալ չունի, տարել է կալանքի, իրանց հետևն ենք թաքնվել։ Թե որ ասում առավոտու ժամը 7-ին 10 հատ դիմակավոր ԱԱԾ-ականներ գնացել էին Լևոն Քոչյանի տան դիմաց։ Այդ ԱԱԾ-ականները չէին կարողանում դուռը թակել երկու հոգի առանց դիմակ, ասել բարև ձեզ, կներեք, եկել ենք կամ մի ժամից մոտիկանում ենք։ Ժամը 7-ին մարդկանց երեխին հանելը նորմալ էր ձեր համար։ Շարունակեմ ես, ուրեմն ակնհայտ է, որ դասական հետապնդումների շարք է գնում։ Այդ Տարոն Չախոյանը չկարողացա հասկանալ, Նիկոլ Փաշինյանի ձեռքերի հետ խնդիր ուներ, այն որ ասում էր ձեռքերն եմ կտրելու։ Նիկոլ Փաշինյանն է շատ ուղիղ կանգնել ու ասել, որ ԱԱԾ-ին ուղարկելու եմ, մյուսին ուղարկելու եմ, գա ձեր հետևից։ Այդ Նիկոլ Փաշինյանի հետ բան ուներ, հարց ուներ, ես ոչ մի ԿՊ-ականի թույլ չեմ տա Նիկոլ Փաշինյանի ձեռքերի հետ հարց ունենալ։ Հաջորդը, խոսում են, թե ցուցումը ոնց ա լինում, ինչ ա լինում։ Ազգային ժողովի ամբիոնից ու շատ ուղիղ։ Գիտեք հետաքրքիրը որն ա, ստեղ հաղթողի կեցվածք չես տեսնում։ 18 թվականին, երբ որ հետապնդումը սկսվեց Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, հետևից տեսանք ինչ արհավիրք եկավ մեր պետության, մեր ազգի գլխին։ Ու այսօր այն տպավորությունն ա իմ մոտ, որ մեզ նոր աղետ ա սպասվում։ Նոր աղետ ա սպասվում, նոր արհավիրք ա սպասվում։ Ու ոնց նոր սահմանադրությամբ, ադրբեջանցիների նոր պահանջով ու ԿՊ-ականների համաձայնվելով։ Շատ ուղիղ քաղաքական հետապնդում ա։ Եվ ես իմ աջակցություն եմ հայտնում բոլոր քաղբանտարկյալներին։ Իմ աջակցությունը Քոչարյան ընտանիքին և քաղաքականության հետ ոչ մի կապ չունեցող քաղբանտարկյալ Սեդրակ Քոչարյանին։ Այդ որ խոսում եք կոռուպցիայից, մի փունջ կոռուպցիայի գործ եմ նվեր տվել ձեզ։ Երբ որ ձեն չեք անի, ցածր կխոսամ։ Երբ որ կընդհատեք, բարձր կխոսամ։ Ուրեմն անձայն կլսեք։ Ուրեմն շարունակեմ, երբ որ կոռուպցիայից եք խոսում, մի փունջ կոռուպցիա նվեր եմ տվել ձեզ։ Այդ ձեր քննչականը կարո՞ւմ ա գործ հարուցի։ Իհարկե չի կարողանա։ Իհարկե չի կարողանա։ Ինչի համար չի կարողան։ Այդ անիֆի 25 միլիարդից թե տեզերա գնացի, չգիտեմ ինչ էին արել, 3.3 միլիարդ էլ այդտեղ ա գործ հարուցվել։ Միլիարդներ, միլիարդներ։ Մենակ Երևանի հողերի թալանը ձեզ նվեր։ Բառացի կանգնեցի, ասեցի ու արձանագրեմ, ոչ մի առարկայական փաստարկ չեղավ այդ թալանի համար։ Չեղավ, որովհետև չկար։ Տիկին Յոլյան, կարևորագույն բնապահպանական խնդիրներից է օդի աղտոտվածությունը։ Երևանի փոշին, որ այդ խնդիրն առաջացնում էր։ Ֆանտաստիկ լավ կլիներ, որ կառավարությունը Կասկադի աջ կողմը ամբողջությամբ անտառ ստեղծեր, կանաչ գոտի ստեղծեր։ Բայց արի ու տես, որ 23 հոկտեմբեր 2025 թվականին կառավարության որոշմամբ ներդրումային ծրագրի հավանություն տալու համար GTB Development ՍՊ ընկերությանը առանց մրցույթ կազմակերպման իրավունքով հողամաս տրամադրելու գործարք ա տալիս։ Գիտեք ինչի դիմաց։ Ասում ա 20 միլիարդ պիտի ներդրում կատարի, Կասկադը ավելացնի։ Առաջի հայացքից ֆանտաստիկ գործարք։ Ասում ես վերջապես Կասկադը կավարտվի։ Բայց արի ու տես հավելվածի երկրորդ էջում գրած ա. ծրագրով նախատեսվում է կառուցել բնակելի բազմաֆունկցիոնալ համալիր B1, B2, B3 գոտիներում 125 հազար քառակուսի հողատարածքի վրա։ Կասկադում մի քառակուսի մետրը 2000 դոլարով բերեք, մի հատ մեդալ կկախեմ ձեր վզին։ Այսինքն, այս գործարքի հողի արժեքը նվազագույնը 250 միլիոն դոլար է։ Հանում եք 20 միլիարդով 50 միլիոն դոլարով, ասում եք կսարքեմ։ Հիմա ինչ, սրա համար, կառավարության այս գործարքի համար պիտի դատի Նիկոլ Փաշինյանը։ Հարց եմ տալիս ձեզ, թե Արայիկ Հարությունյանը։ Կառավարության որոշումը նախապատրաստում է, բոլոր ատյաններով գնում է, անխտիր բոլոր ատյաններով։ Ու ամեն մի ատյան իր պատասխանն է տալիս։ Ամեն միացյան, հատիկ առ հատիկ, էսի սրա համար, մյուսը մյուսի, մյուսի համար։ Բայց այդտեղ հետաքրքիր մի հատ ուրիշ գործարք էլ կա, շարունակում ենք, պարզվում է, էդ էլ իրանց էջից եմ հանել, ով ցանկություն կունենա, կմոտիկանաք ինձ, բոլորը առարկայական կտամ ձեր ձեռքը կկարդաք։ Ուրեմն Ռենշին ընկերությունը իր էջում հրապարակում է, որ արդեն մի քանի ամիս անց պարզվում է, որ այդ պրոյեկտի մասնակից դառնում է Ռենշինը։ Ու Ռենշինի գործարքի հետ կապված GDP տնօրենը հայտարարում է, որ հենց ֆինանսական անսասանության ու խոշոր ծրագրերի կառավարման փորձն են դարձել այս գործարքի առանցքային շարժիչ ուժը։ Հենց այս գիտակցումով էլ մենք ռազմավարական որոշում կայացրեցինք ուժերը միավորել քաղաքաշինական ոլորտի բացարձակ առաջատարի հետ։ Բա որ առաջատարն ուրիշ ընկերություն էր։ Էս մեր անուշ աղբոր խի անիք տվեցիք։ Կարամ իմանամ։ Չէ, կարող եմ իմանալ, թե չէ։ Կառավարության որոշումն է, չեմ քննարկում, է, ինչի համար է որոշել, ոնց ինչ։ Փաստացի հավելված մեկի մեջ ասում է 125,000 քառակուսի մետր հող։ Կասկադում այսօր հողերի գինը 4000 դոլար է։ Առնվազն 600 միլիոն դոլարի հող։ 600 միլիոն դոլարի։ Թե բա կոռուպցիայի դեմ եք պայքարում։ Այն հայտնի դասականն ասում էր հորս արև։ Հիմի շարունակեմ, շարունակությունն էլի, տենց որ խոսում բան են անում։ Անցյալ տարի 4 տիկին Յոլյան, 4.8 միլիարդ դրամ Երևանի քաղաքապետարանը փող ա ծախսել կանաչ գոտիներ ստեղծելու, այդ տարածքները պահպանելու համար։ Քանի՞ հատ ծառ ա տնկել։ 5000 հատ ծառ։ 5044 հատ ծառ, որ գնաս մանգաս, էդ էլ չի լինի։ Գնաս մանգաս, դա էլ չի լինի։ Թե բա կոռուպցիայի դեմ ենք պայքարում մենք։ Ուրեմն օդի աղտոտվածության դեմ պայքարելու հետ կապված կարևորագույն խնդիրը այս խցանումները, որովհետև օդը, մթնոլորտը արտանետվում CO2-ի մեծ քանակ, շատ մեծ քանակ, ժողովուրդ։ Անցյալ տարի Նիկոլ Փաշինյանն ընկավ խցանման մեջ, ջղայնացավ ու ՔՊԱ-ական աղբերների համար կառույց ստեղծեցին։ Կառույցի մասին երեկ խոսացի, որ 1.8 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Բայց արի ու տես, որ այդ կառույցի զույգ աղբերը կար արդեն Երևան քաղաքում։ Ու այդ կառույցի զույգ աղբոր անվանումը Երևանի քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոնն էր։ Ու դրա տնօրենի աշխատավարձն էլ է 2 միլիոն դրամ։ 2 միլիոն դրամ։ Գույքը հարկը բարձրացնում եք, 2 միլիոն դրամ տալիս եք, բարձրացնում եք, տալիս եք։ Երևանի ավտոբուսը անցավ թվայնացման այդ միասնական համակարգի վճարման, գումարների անհետացումը միլիարդավոր դրամների հասավ։ Միլիարդավոր, միլիոն չէ, միլիարդ։ Միլիարդը գիտեք, չէ՞ քանի հատ միլիոն է։ Թե չգիտեք, էդ էլ կասեմ։ Հաջորդը, որ խոսում եք, գիտեք, լեգիտիմության ճոճը ձեզ զգացնել է տալիս։ Եվ ձեր հետապնդումները երկրում գործող ընդդիմադիր մեծ ուժերի ղեկավարների հետևից գնալը՝ Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան, դրանից առաջ Սամվել Կարապետյան, ինչ վախեր ունեք, կարող եք անկեղծ ասել։ Եկեք ասեք, մենք մի հատ մեծ չարիք ենք բերում մեր ազգի, մեր ժողովրդի գլխին, խնդիր ունենք վախի մթնոլորտ մտցնենք։ Խնդիր ունենք, որ ոչ մեկ չհամարձակվի ձայն հանել։ Ոչ մեկ, բայց սխալվում եք, ժողովուրդ։ Կան մարդիկ, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, իրենց Հայաստանը, իրենց հողն ու ջուրը։ Չի կարելի։ Այս ատելության մթնոլորտի վերջը դրեք։ Մի քանի անգամ ասել եմ, լավ տեղ չի տանում։ Մենք խոսում ենք, որ առավոտ շուտ ժամը 7-ին դիմակավորված 10 հատ ԱԱՑ-ի ալֆա-ին բանն է դոշին խփած եկել կանգնել էին այնտեղ երեխաների մոտ, ասում ենք ժողովուրդ, դրա տեղը կարելի է մի քիչ ասած չմայսի կուլտուրական եղեք, կուլտուրական ներխուժեք։ Կուլտուրական գնացեք, մտեք, ասեք կներեք, կամ ժամը 7-ին ենք եկել, երեխեքը քնած կլինեն, ոնց ա լինում, դուք էլ երեխեք ունեք։ Կամ ժամը 9-ին գնացեք, ո՞վ ա ձեզի բան ասում։ Հիմա եկեք կանգնել եք ստե մի հատ երեխեքի հետևն եք թաքնվում։ Լուրջ եք խոսում դուք։ Մի հատ գնացեք հայլու դեմը կանգնեք, ինքներդ ձեր հետ խոսեք։ Տպավորություն ա մարդկանց մոտ, որ իրանք իրանց դեռ համակարգչի են կողմն են եւ իրանց fake account-ի առաջ են իրանք, որ ինչ ուզեն խոսեն ու գրեն ու ասեն։ Չի կարելի, այս ամեն ինչի վերջը պիտի դրվի։ Ու ինչքան խորացնեք այս ատելությունը, ինչքան խորացնեք, այնքան ավելի վատ տեղ ա տանելու։ Ասել եմ, մի անգամ էլ եմ ասում, քամի ցանեք, փոթորիկ հետ եք հավաքելու։ Ես խնդիր չունեմ, Թե ձեր հետ շփվելու, թե ընդդիմադիրների հետ շփվելու կոմունիկացիայի խնդիր չունեմ։ Ամեն բան էլ բացատրում, ասում եմ, բայց ամեն ինչը պետք է ունենա սկիզբ ու վերջ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։